Վիվարո Էքսպրեսի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Երկարատև քննարկումը ավարտվեց, դատավորը գնաց խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Իհարկե, վերջին շրջանում ցույց է տալիս, որ ասենք ծավալուն քննարկումներից հետո խիստ դժվար է ասենք կա ժամկետում որոշում կայացնել, բայց չգիտես ինչի, դատանը որոշեց, որ այսօր ամեն դեպքում ժամը 23-ին պետք է որոշում հրապարակի։ Սպասենք որոշմանը, տեսնենք թե ինչ կհրապարակի, բայց կուզենայի դատականիստի ընթացքից կարևոր որոշակի ներբերումներ անել։ Տեսեք, մի քանի կարևոր հարցերի կրկին անդրադարձանք, չնայած որ վերաքննիչ դատարանը իր որոշման պարզանագրել է, որ պետք է բացառապես խոչընդոտման հնարավորության հարցը քննարկվի, թե որքանով խոչընդոտումը կլինի կամ չէ, եւ կարևորը նշել էր, սահման էր դրել, ասել էր, բացառապես պետք է այն պատգամավորների, 4 պատգամավորների կողմից ենթադրյալ գրած հայտարարությունները, որ կան, որ համացանցում տարածվեց, որ ազգային անվտանգության ծառայության տարածած, որտեղ գրված էր, որ եթե համապատասխան ձայներ չհավաքենք, ապա տենց ձևակերպում տրված էր, այո, դրանց այդ հայտարարությունների մասով պետք է ընդհանրապես քննություն արվեր, տեսնել արդյոք դրանք վկայում են, որ կարող է գաղ Ծառուկյանը անօրինական ազդեցություն ունենալ եւ խոչընդոտել։ Իհարկե պետք է այսօր արդեն վերաքննիչ դատանի որոշմանը գնահատական տանք այն իմաստով, որ այս առումով բացարձակ անհիմն եւ անօրինական էր, ինչի՞, որտեղ տեսեք ինչա իրավիճակը։ Առաջին հայտարարի դատարան այս հայտարարությունները քննիչը չի ներկայացել, դատախազը չի ներկայացել։ Միջնորդության մեջ դա չկա։ Որևէ մեկը այս հայտարարությունը մեղադրանքի կողմը չի դրել որպես խոչընդոտման հիմքը հաստատող փաստական տվյալ։ Դրան անդրադարձել է պաշտպանության կողմը, բայց առանց բովանդակության, ասել ենք, տեսեք, ազգային անվտանգության ծառայությունը նախաքննական նյութը բաց նկարով ցույց է տալիս, որպեսզի հրապարակվի, ընդհանրապես սա է եղել, եւ սրա հիման վրա վերաքննիչ դատանի որոշումը ինչ ասում է, դատանը թույլ է տվել, որպեսզի կողմերը ինչ-որ փաստարկի վրա հղում կատարեն, բայց չի պահանջել այս փաստաթղթերը եւ չի գնահատել սա խոչընդոտման տեսանկյունից կարեւոր է, թե չէ։ Մենք տրամաբանական իրավիճակ ասեմ, այսինքն ոչ մեկ դրա բովանդակություն դատանում չգիտեր, դա բովանդակություն չէր քննարկում, ոչ մեկ կարևոր չէին համարում խոչընդոտման համար, վերաքննիչ դատարանը հանկարծ որոշեց, որ առաջին հայտարարի դատանը պարտավոր էր պահանջել ու գնահատել, այսինքն այստեղ իրավական առումով լուրջ խնդիր կա, դատանը երբեք նման իրավունք չունի, եթե կողմը որևէ դիրքորոշում չի արտահայտում, դատանը չի կարող ասել, մի հատ գնացեք, ասես մի հատ նյութ կա բերեք, սա դիտարկեք որպես խոչընդոտման հիմքը հիմնավորող եւ սա էլ դրեք հիմքում, այսինքն սա ականայտ անօրինական վիճակ է։ Եվ այսօր էլ դատանին են սա ենք ասում առաջին հայտարարության դատանին, որ ընկեր, չնայած որ դատան այն ժամանակ անօրինական որոշում է կայացել, դա չի նշանակում, որ դու կարող ես շարունակել։ Բայց այսքանով հանդերձ ասացինք, ենթադրաբար եկեք համարենք, որ այդ հայտարարությունները պատգամավորներն են գրել եւ ինչ է սա հիմնավորում։ Արդյոք սա վկայում է, որ Գագիկ Ծառուկյանը կարող է խոչընդոտել գործի քննությանը, անօրինական ազդեցություն գործադրելու։ Ականայտորեն ոչ, որովհետեւ այդ հայտարարում գրված է հետեւյալը. Անձինք ռեյտինգային կարգով ցանկանում են առաջադրվել, հայտնվել կուսակցության այդ ցուցակի առաջատար դիրքերում եւ դրա համար պարտավորվածություն համոզմունք ունեին, որ կարող են որոշակի քանակի ձայն ապահովել եւ նշում էին, որ եթե չապահովեն, պարտավորվում են նաեւ հավակնություններ չունենա։ Հիմա որևէ մեկը դսեցի, ի՞նչ մտածեցիք, Ծառուկյանը այս հայտարարությունը, որ ինչ-որ մեկը գրել է, կարա դրա միջոցով ազդի, որպեսի գործի վրա խոչընդոտում լինի, որպեսի ասենք գործը նորմալ հունով չթա։ Բացարձակ, որովհետև այստեղ քաղաքական բնույթի ինչ որ խնդիր է, եւ քաղաքական բնույթի այս տեքստը չի կարող դրվել գործի հիմքում։ Պարսարքսյան, միգուցե մտահոգորված է աշխատանքային ժամի ավարտից հետո։ Գիտեք ինչ կա, ես այդ հրատապությունը արդեն ասել եմ, դատանում եմ հիմնավորել եմ, որ այստեղ ոչ միայն մի դատավոր, ոչ թե մի պաշտպանատար, այլ մի ամբողջ դատական համակարգ, վճռաբեք դատանով հանդերձ, ինչ որ sense օր ու քուն ու դաթար թողել էին իրանց գրասենյակներով եւ այլն, եւ մտածում էին, թե երբ այս գործը պաշտպանը ստանալու գրասենյակում փոստային, որպեսզի վերցնեն թուղթը, երեք օրվա մեջ էլ բողոքի վերաբերյալ որոշում կայացնեն, եւ ես էլ հենց սպասում են, հենց ամսի 17-ը գալիս է, արձերը մուտքագրում են, այսինքն ժամկետի մասով խնդիր չկա, բայց եկեք մի հատ խիստ կարևոր հանգաման, տեսեք 3.5 ամիս անցել է միջնորդությունից, դատարանում հարց է հնչեցվում, այս ընթացքում, երբ որ ազատության մեջ է, գոնե մի հատ տվյալ ունեք, որ խոչընդոտել է, փորձել է խոչընդոտել, ոչ չկա, եւ դրա մասին հայտարարվեց, որ չունեն։ Հիմա եկել ենք ասում ենք, տեսեք 3.5 ամիս, 4 ամիս չունենք նման տվյալ, այն ակտիվ փուլներ, քննության կարևոր իրավիճակներ, բայց հիմա պետք է կալանավորենք, որ սանցը չխոչընդոտի։ Սա ուղղակի աբսուրդ է, եւ մենք դատանում հիմնավորեցինք սա քաղաքական բնույթը,
Ուրեմն ցանկացած դեպքում երբ Ծառուկյանը, Գայ Ծառուկյանը քաղաքական հայտարարություններ անում, դրան հետևում են քրեական գործով քնիչների, դատախազների, դատավորների կողմից կոնկրետ արձագանք։ Այս դեպքում էլ երբ որ հայտարարվեց համատարած հանդիպումների մասին, այն որ նշվեց որ պետք է նաև խնդիրները բարձրացնեն աշնանային նստաշրջանի ընթացքում, ինչ որ մարդիկ կամ նրանց հանձնարարվում ասա, որպեսի անեն, կամ ուշադիր հետևում են մամուլին, տեսնում են թե ինչ հայտարարություններ է տեղ ունենում, եւ այս գործերով արագ որոշումներ են կայացնում ի վնաս, որպեսի հետո իրենք լավ տեսքով հանդես գան քաղաքական իշխանության մոտ, ասեն մենք արել ենք մեզանից կախված ամեն ինչ։ Դատան ըստ էության գրել է հետեւյալը, որ մենք երբ որ ասում ենք, որ այստեղ ակնհայտորեն խտրական մոտեցում է, այսինքն այն որ վճռաբեկ դատանը ժամկետներում է արել, օրինակ բողոքը մուտքագրել են երրորդ օրը մերժել է, սա դեռևս չի նշանակում, որ սա իր, հա, արտաքինից օրինական է, բայց խտրականը, որովհետև այլ գործերով նման բան չկա։ Հիմա այս հիմքերը ասում եմ, երբ որ դուք ներկայացնում եք, իմ համար սա բավարար հիմք չէ, որ ասում եմ, որ լրատվական միջոցներով համատարած տեղեկատվություն կա, որ այս դատավորը բոլոր իշխանությունների սրտի դատավորն է, որ պատվերներ կատարողը, որ քաղաքական որոշումներ կայացնողը, այդ հարաբերակումները բոլորը ներկայացել են դատարան։ Ասում են, տեսեք, կասկածները առաջանում, ինչ են ձեր մասով նման բան ասում։ Ավելին ասեմ, դե դատան ասում է, սա սուբյեկտիվ ընկալումներն է պաշտպանի, ես չեմ ընկալել, ես ներկայացել եմ հրապարակում, որտեղ խնդիրը կա։ Եվ ամենակարևորը, ասում ենք ընկերներ, իսկ այս ո՞նց է լինում, էլի, որ դու գիտեք, որ ազգային անվտանգության ծառայության կոռուպցիայի հակազման դեպարտամենտի ավակ օպերլիազորը եկամ, չգիտեմ, ինչ որ պաշտոնատար անձի, ձեր ծանոցագիրը, ձեր աշխատակազմի փոխարեն հաստատ տանելու են հանձնեն, որ դուք էլ այդ հաշվարկով դատական նիստ եք նշանակում։ Ոչինչ, այսինքն իրենց համար այն բոլոր գործողությունը, որ ցույց են տալիս, ասում են, հա, բայց ինչ ա եղել, որ ինչ են կարել, որ ամեն ինչ համակցության մեջ դիտարկելիս տեսնում ենք, որ այստեղ երկու կարևոր խնդիր ա եղել։ Առաջինը՝ մաքսիմալ արագություն, եւ երկրորդը՝ խտրական մոտեցումը ակնհայտ, եւ այն մասը, որ ես հանդարտ բարձրացնում եմ, որ միչեւ հիմա արձագանքել չունենք, եթե որևէ աշխատակից անհանգստա փոստում ստացել ենք, թե չէ գնում են այդ ծանոցը վերցնում են, սա ուղիղ վկայում է շահագրգռվածության մասին։ Սա մասին ոչ մեկ չի կարող այլ բան ասել։ Հիմա դատավորը գտնում է, որ չէ, իր մասով որևէ խնդիր չկա կաշկանդվածության, ինքը կարող է քննի այս գործը, բայց ամբողջ պրոցեսը ցույց տվեց, որ դատավորը անզոր է, որովհետև մի կարևոր հարց էլ։ Ուրեմն վերաքննիչ դատանի որոշումից հետո, երբ որ քննչական ենթակայության խնդիրը բարձրացնում ենք, ասում ենք, որ դատախազը գլխավոր իրավունք չունի ցանկացած քրեական գործ մի մարմնից վերցնել կամ մեկ այլ մարմնի, վերաքննիչ դատանի որոշումից հետո ազգային ժողովում կառավարության նախաձեռնությամբ այդ նորմում, օրենքում փոփոխություն է տեղի ունեցել, եւ մենք դատանում ներկայացեցին կառավարության հիմնավորումները, թե ինչ են փոփոխում քնչական ենթակայության հոդվածը, այնտեղ գրում է կառավարությունն ասում, ասում է, քանի որ պետք է դատախազի լիազորությունները սահմանափակել, որպեսզի անսահման հնարավորություն չունենա ինչ ուզի տա այս մարմնից այն մարմնին, կառավարությունը նախաձեռնել է, ազգային ժողովը ընդունել է, արտադրության նախարարությունն նայել է, պետաիրավական հանձնաժողովը նայել է, այս բոլորը նայել են, գտել են, որ սանով սահմանափակում են լիազորությունները, բոլոր դատարանները գտնում են, որ այս գործով չէ, նման բան չկա, գլխավոր դատախազը ինչ ուզի կանի, որ գործումից ուզի կվերցնի, կփոխանցի։ Բայց եթե սա ապօրինություն չի, այս դեպքում ապօրինությունը ինչու՞ է կայանում, ես սա նշանակում եմ, քննիչ իրավարձ չէր այստեղ միջնորդությունը ներկայացնել, հետևաբար մենակ ես հիմքով պետք է միջնորդությունը մերժի։ Ես կմասնակցի, ինչ վերաբերում է մնացածին, մշտապես ցավ եմ ապրում, երբ որ այս միջնորդությունների քննարկումները չեն լինում հրապարակային։ Ընդամենը պետք է հրապարակային լինի, պետք է տեսնեն բոլորը, թե ինչ է տեղի ունենում, որպեսզի հետագայում սենց սիրուն խոսքերով չասեն, դե ամեն ինչ օրինական էր, դատարանը օրինական որոշումը կայացրել։ Որտեղ եթե ցանկացածը ներկա լինեի, տեսնեիք, թե ինչ է կատարվում այնտեղ, ինչ փաստակներ են ներկայացնում դրան, ինչ է հակադարձում, յուրաքանչյուրը կհամոզվեիք, որ եթե կալանավորման որոշում լինի, ուրեմն սա քաղաքական հետապնդում է եւ դրա շարունակությունն է, ինչը ակնհայտ էր ուղղակի եւ հակառակ փաստարկ չէր կարող լինել։ Իսկ ինչ կանի դատավորը, ավարտեն ներողություն, իսկ ինչ կանի դատարանը, մենք ունենք տեղեկություններ, որ դատարանին տվել են հատկապես արագ բավարարելու համար, հիմա այս պրոցեսը նրա վրա իրավական առումով ազդեցություն ունեցած կլինի, թե չէ, որ հասկանա, թե ինչքան անօրինական է լինելու եւ ինչի տակ է մտնում, սա էլ արդեն ինքը խորհրդակցական սենյակում կորոշի, քննարկի, հարգելի գործընկեր, նախաքննության մարմնի կողմից միջնորդության քննության ժամանակ որևէ հիմնավորում չներկայացված անբայնի, թե ինչն է հիմք հանդիսանելու այդ խոչընդոտությունը հիմնավորելու տեսանկյունից։
իրականում անցել է արդեն 4 ամիս ժամանակ, 4 ամիսների ընթացքում նախաքննության մարմինները գտնվել են գործի քննության ակտիվ փուլում, այսինքն իրականացրել են մոտ 10,000-ից ավելի հարցաքննություններ վկաների, իրականացրել են մասսայական խուզարկություններ, առերեսումներ եւ այլ քննչական գործողություններ։ Խոչընդոտելու իմաստը ինչու՞մն է արդարդում, այսինքն եթե խոչընդոտելու հանգամանք կար, ուրեմն խոչընդոտողը պետք է դրսևորեր առավել վաղ փուլում, եթե արդեն բոլոր վկաներին համարյա հարցաքննել են, խուզարկություններն իրականացրել են, դրանից հետո ում ինչին պիտի խոչընդոտես։ Այսինքն այս հանգամանքը ուղղակիորեն վկայում է այն մասին, որ ստեղ խնդիրը ոչ թե խոչընդոտելն է, խոչընդոտելը ինքը շատ ձևական հիմնավորում է, որ ներկայացում է, այլ խորության մեջ, երբ որ նայում ես, ստեղ ավելի շատ Ծառուկյանին մեկուսացնելու խնդիրն է։ Իրականում ըստ էության մեր դատական պրակտիկայում, երբ որ ուսումնասիրում ես այս հոդվածով հանցագործությունների վերաբերյալ քննության այդ պրակտիկան, իրականում որևէ քրեական գործով չես տեսնում, որ 154.2 քրեական օրենսգրքի հոդվածով որևէ անձի նկատմամբ, մեղադրյալի նկատմամբ կիրառված լինեն կալանք, այսինքն բոլոր խափան այդ հոդվածով մեղադրվող բոլոր անձանց նկատմամբ կիրառվել է ստորագրություն չերանալու մասին։ Եվ ինչու համար, որովհետև արարքը իր հանրային վտանգավորության տեսանկյունից քրեական օրենսգրքով դասում է միջին ծանրության հանցագործությունների շարքին, եւ գլխավոր դատախազությունը նաեւ ունի համապատասխան կոլեգիայի որոշում, որտեղ ուղղակիորեն սահմանում է, որ միջին ծանրության հանցագործություններով դուք եթե ակնհայտ խոչընդոտող հանգամանքը չկա, ոչ թե վերացական ենթադրություններով, ուրեմն կալանքի մի գնացեք, այսինքն գիրառեք այլ խափանման միջոց։ Առավել հիմա, այսինքն գրավի որպես խափանման միջոց կիրառելու հնարավորությունը թողնված է վարույթն իրականացնող մարմնին, այսինքն նախաքննության մարմնին։ 4 ամիս անցնելուց հետո, եթե նախաքննության մարմինը դադարանում հայտարարում է, որ այս 4 ամիսների ընթացքում նա դրսևորել է պատշաճ վարքագիծ, ու սրանից հետո մենք հիմնավորում են, որ նա դրանից հետո կարող է ոչ պաշտպան վարկագից դրսևորել, սա առնվազն ծիծաղելի է, այսինքն իրենք ես կարծում եմ, որ զգալով այդ 4 ամիսների ընթացքում քննության, այսպես ասած, որևէ խոչընդոտ չհանդիսանալու հանգամանքը, իրենք արդեն պետք է գային այն համոզմունքի, որ խոչընդոտելու հանգամանքը այնքան է նվազել, որ իրականում անհրաժեշտություն չկա էլ կալանքի գնալու, այսինքն իրենք կարող էին ավելի այլ խիստ խափանման միջոց կիրառել, այսինքն գրավը կիրառեին որպես խան մեր բնդումներին։ Դե եթե նախաքննության մարմինը հայտարարում է, որ 4 ամիսների ընթացքում որևէ հաստատ չունեն խոչընդոտելու վերաբերյալ, Գագիկ Ծառուկյանը իրեն դրսևորել է պաշտպան ձևով, այսինքն ներկայացել է բոլոր կանչերով, ինքը որպես մեղադրյալ կարող էր նաև ցուցմունք չտա, չէ՞, զամանադրությամբ լռելու իր իրավունքից օգտվել, բայց Ծառուկյանը ընդհանրապես խուսափել է այդ իրավունքից օգտվելուց, եւ անհրաժեշտ բոլոր դեպքերում, երբ որ կանչվել է հարցականության, նա որոշել է ցուցմունք տալ, նույնիսկ այն դեպքում, երբ որ մենք որպես պաշտպաններ պաշտպանական դիրքերոշումից ելնելով շատ հաջող մեր մեղադրյալներին ասում ենք, պետք է ցուցմունք տալ, օգտվեք ձեր լռելու իրավունքից, ինքն ընդհակառակը դեմ է, ասում է, որ ես թաքցնելու որևէ բան չունեմ, որևէ բանից վախենալու չունեմ, ես պիտի ասեմ այն բանը, այն ամենը, որպեսզի նախաքննության մարմինը հասկանա, որ ըստ էության ստեղ ինքը խնդիր չունի, այսինքն ինքը իր գործողություններով ոչ թե խոչընդոտել է, այլ աջակցել է նախաքննության մարմնին, որպեսզի նախաքննության մարմինը իրենից տեղեկություններ ստանա գործի հանգամանքների վերաբերյալ։ Հետո գործի քննության ընթացքում չկա որևէ մի ապացույց այն բանի, որ ինքը այս 4 ամիսների ընթացքում որևէ մեկի հետ հանդիպում է ունեցել, որևէ մեղադրյալի զանգել է, որևէ վկայի հասցեին սպառնալիք եղել եւ այլն, այսինքն խոչընդոտող հանգամանքները սրանք են։ Եթե դա այդ է քրեական դատավարության օրենսդրությունը, դա է պահանջում, ի՞նչ ասեմ, խոչընդոտել, հետո բացում ասում է, եթե հիմքեր ունենք ենթադրելու, որ նա դատավարության մասնակիցների վրա ազդեցություն է ունեցել, եթե նա հիմքեր ունենք, որ նա կեղծել է, եթե 4 ամիսների ընթացքում նախաքննության մարմինը ինքն է ասում, որ նա որևէ ազդեցություն չի ունեցել, բայց ես էլ ի՞նչ ասեմ, ես ասում եմ, եթե մինչ 4 ամիսների ընթացքում նա չի ունեցել, գիտակցելով իր բարդականությունը եւ այլն, գիտակցելով որ ինքը որևէ խնդիր չունի այս մեղադրանքի հետ կապված, սրանից հետո որ մինչ այս 4 ամիսների ընթացքում մասսայական բոլոր այդ կարևոր, ասենք, մասնակիցներին տարել են, հարցակննել են, սրանից հետո ինքը ո՞ն վրա պետք է ազդեցություն գործի։